Ճոճկանում մայրամուտ է, գյուղի այգիներու մուտաշտերում լռություն։ Արդեն մեկ ամիս է այգիները ջրի երես չեն տեսել, չորացած հողն ու ծառերը ջուր են խնդրում։ Ճոճկանում առանց հորերքելու, ոռոգելու ոչինչ չկա։ Մի ասացված կա, միջին ասիական, ասում են, որտեղ ջուր, այնտեղ կյանք։ Ճոճկանը այդ գյուղն է, եթե ջուր չկա, կյանք չկա։ Եվ ցանքերը, եւ ծառերը ջուր են խնդրում։ Կրկին խնդրում եմ համապատասխան մարմիններին այդ աշխատանքը արագացնել։ Հիմա կասեք, ինչ հակասություն է գյուղացին ոռոգման ջուր է ուզում, բայց ոռոգում տնամերձը։ Լալվարից իջնող սառնորակ ջրով Սուրեն Խուդինյանը հովացնում է ճոճկանի կիզիչ արևից թուլացած բույսերն ու խնդրում կառավարությանը շտապել։ Տևական անձրևների շնորհիվ գյուղի լալվարից ու մոտակա անտառներից եկող աղբյուրները բարեբախտաբար դեռ չեն ցամաքել։ Իրենք էլ օգտվում են, իսկ դեպետի հեղեղումից տուժած, այսինքն չգործող պոմպակայանների պատճառով գյուղի մոտ 400 հեկտար դաշտեր ու այգիներ վտանգված են։ Փարքասու եղանակը մի քիչ մեր կողմից է, մի քիչ խոնավությունը դեռ կա, բայց եթե ճոճկանի արևը սկսի այրելը, մենք կունենանք բերքի ահռելի կորուստ։ Ու ձեր հեռուստաեթերով ես խնդրում եմ համապատասխան կազմակերպություններին արագացնել մեր ամենահզոր պոմպակայանի շահագործումը, որը վթարվել է աղետի պատճառով, ու դա բոլորի համար հրատապ խնդիր է։ Մեր հիմնական եկամուտը դաշտից է, այգիներից է։ Ստեղ հիմա ես դուք տեսնում եք աշխատանքի շոերով ջրում եմ, մշակում եմ, բայց սա հիմնականում եկամտի աղբյուր չէ։ Տան շրջակայքի գեղեցկություն ենք ապահովում, կանաչ տարածք։ Հեղեղը շարքից հանել էր այրում ճոճկան, և ճոճկան արջից բարձր ճնշման պոմպակայանը գետը քշել։ Տարել է նաև խողովակաշարը, որն արդեն բերված է, բայց տեղադրման աշխատանքները կազմակերպելու համար գետի հոսքի նվազում ու ժամանակ է պետք, իսկ գյուղացին տուժում է։ Այս տարի դեռ մի քանի անգամ են ոռոգել ճոճկանի այգիները, այնինչ այս սեզոնին շաբաթը մեկ ոռոգումը պարտադիր է։ Ջուրա ուզում ծառը, դու բույծար, թուզը ուզում բերք հանի, ուժը չի պատում, տեղծը պտի թավի, ճոլոր մայմոց սինասում սենց պոքրանում ա։ Աղետի ծորեր անց հնարավոր է եղել գործարկել այրում ճոճկան պոմպակայանը, որը ոռոգում է միայն գյուղի տակ գտնվող այգիները։ Հիմա գյուղացիներին խոստացել են այդ պոմպակայանից ինքնահոս ջուրը հասցնել նաև գյուղի ավելի հեռու այգիներ։ Մոտակա օրերս պտի տանենք ջրենք։ Այգիներից բացի, ինչպես ասացինք, ճոճկանում ոռոգվում են նաև ցանքատարածությունները։ Պայմանագրով գյուղացիները ծխախոտ են աճեցնում այլ մշակաբույսեր, որոնք ջրի ուշանալու դեպքում միլիոնավոր դրամների վնասներ կպատճառեն գյուղացուն։ Այսինքն, այս գյուղի հիմնական եկամտի աղբյուրը դաշտ է, այգիներն ու ցանքերը։ Ինչքան հնարավոր է արագացրեք, որ ջրի պատճառով ճոճկանցիները չտուժեն։ Ճոճկանում օրինակ կերասի բալի բերքահավաքն ավարտին է մոտենում, բայց բերքահավաքից հետո էլ ծառին ջուր է պետք շոգին դիմակայելու համար, ուստի ջրի առկայությունը կարևոր է անգամ բերքահավաքից հետո, ասում են։ Թափվում է, փչանում ամբողջ այգիները, հա, բայց դե ճոճկանում ենք, ինչ ա, մի ու մեղադրենք, աստո ճոր սենց արա, ովա մեղավոր, ոգի մենք էլ ենք զգում, հետո կռիվ անենք, ինչ անենք։ Են մարդիկ աշխատում են, ուզում են, անեն, ես հետ զգում եմ, գիտեմ, բանն էլ էր եկել ստի մեր նախարարը։ Քրիսանոսյանի հետ անձամբ ես եմ զրուցել, խոստացա, որ հնարավոր չափով լավ երախտալայի մոս ցարքեցին, եթե տելել էր չէր, մենք հետո բլոկադայի մեջ էինք, բայց դե հիմի հետ ջրի տրուբ են, ես էլ եմ հասկանում, որ շատ դժար ա սարքիլը, գետը վարարա դեռ, մի քիչ ծանոթ եմ, գիտեմ էլ։ Եվս մի քանի օր ջուր չլինելու դեպքում ճոճկանեցին կարող է հրաժեշտ տալ այս տարվա բերքին։ Դեր մի 10 օր կդիմանա, որ 10 տարից հելուշանը արդեն շատ բան ենք կորցնում, իսկականի շատ բան ենք կորցնում, որ դե ինչ կարենք անենք։ Կորուստները շատ կլինեն, բայց օրինակ Հարևան Քարկոպի ավերակներին նայելով ճոճկանում փորձում են ավելի համբերատար լինել, աղետն աննախադեպ էր, իրավիճակը ծանր, ասում են։ Մերիկ Օլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրերան Գյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։